Тышка. Тышка. Այսօր ես խաղում եմ իմ տարիքի կամ ինձնից փոքր տղաների թիմում։ Ինձնից մեծերը թույլ չեն տալիս իրենց թիմին միանալ։ Ասում են «աղջիկ եմ» եւ իրենց համար պատվից վեր է խաղալ աղջկա հետ։ Նրանք ինձ ասացին հեռու մնալ, ասացին թե իմ անվտանգության համար են անհանգստանում։ Շամալ, մենք ուլակ ենք խաղալու, խնդրում եմ, լավ կխաղաս քաղցրիկս։ Ձերը վարժեցված են ուլակ խաղին, երբ խաղալու ժամանակն է, նրանք քիչ են ուտում, կանխազգում են գալիք մրցումը։ Ես քուրակներ ու ձիեր եմ վարժեցնում, մարդիկ ինձ մոտ են գալիս, խնդրելով վարժեցնել նրանց։ Ամեն ուզում նեգզի ատել էտապտայն, ոշո ատ իրոտում։ Հիմա ես քաղաքում եմ ապրում ու հազվադեպ եմ գյուղայցելում։ Երբ ես սովորում էի քաղաքում, մարդիկ հորս էին հարցնում, կարող եմ արդյոք քուրակներին նախապատրաստել ձիավարության։ Երբեմն հայրս ինձ էր զանգում ու խնդրում էր հետ գալ գյուղ, ձիերին վարժեցնելու։ Եթե նա խաղա աղջիկների հետ, համաձայն եմ, բայց տղաների հետ խաղալը շատ վտանգավոր է նրա համար։ Եթե որպես հոբի է, նորմալ եմ ընդունում, բայց չեմ կարծում, թե դա նրա ապագան է։ Նա միշտ ինձ հարցնում է, կարող է թիմերին միանալ ու խաղալ։ Չեմ մերժում, բայց միշտ խնդրում եմ նրան ուշադիր լինելու խուսափել վնասվածքներից։ Thank you.